Բարև ձեզ, ես Լոն Կարապետ Պալճյանս եմ, այսօր կպատմեմ իմ կյանքը։ Ես ծնվել եմ 1908 թվականին Բուխարեստում։ Բայց Առաջին աշխարհամարտի պատճառով մեր ընտանիքը տեղափոխվեց Օդեսա։ Այնտեղ էլ, հայկական նախակրթարանում, սկսեցի իմ ուսման ուղին։ Պատերազմից հետո վերադարձանք Ռումինիա, ես շարունակեցի կրթությունս Բուխարեստում։ Ավարտեցի ազգային դպրոցը, ապա՝ արտադրական բարձրագույն վարժարանը։ Իմ ամենասիրելի տարիները համալսարանականներն էին, 1936-ին ավարտեցի գրականության փիլիսոփայության ֆակուլտետը, իսկ մեկ տարի անց՝ մանկավարժության բաժինը։ Ես երկար տարիներ դասավանդեցի հայկական դպրոցներում։ Բացի այդ, հիմնեցի «Ի հերկ» ամսագիրը, որպեսզի բարձրացնեմ ռումինահայ գաղութի կարևորագույն խնդիրները։ 1943 թվականին իմ կյանքում տեղի ունեցավ մեծ շրջադարձ։ Ես մեկնեցի Աթենք, որտեղ Սուրբ Կարապետ եկեղեցում ձեռնադրվեցի կուսակրոն քահանա։ Այսպես իմ աշխարհիկ ճանապարհը փոխվեց հոգևոր ծառայության։ Դեռ նույն տարում էլ ընտրվեցի Ռումինիայի հայոց թեմի առաջնորդ, իսկ հետո նա Բուլղարիայի թեմի առաջնորդի պարտականությունները ստանձնեցի 1954-ին, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի հետ իմ կապն ամրապնդվեց։ 1948-ին 1951-ին Ամենայն Հայոց կաթողիկոս Գորգզն ինձ օծեց նախ ծայրագույն վարդապետ, ապա եպիսկոպոս։ Եվ ահա, 1955 թվականին, ես ընտրվեցի Ամենայն Հայոց կաթողիկոս։ Իմ պարտքը հայ ժողովրդին ծառայելն էր, թե հայրենիքում, թե ողջ աշխարհում, ես դա արեցի գրեթե 40 տարի, շնորհակալ եմ ուշադրության համար։